Հարգելի գործընկերներ, ձեր քննարկմանը և ուշադրությանն եմ ներկայացնում ֆիզիկական անձանց բանկային ավանդների հատուցումը երաշխավորելու մասին օրենքի նախագծում փոփոխություններ կատարելու մասին օրենքի նախագիծը։ Կարճ ասեմ, որ գործող օրենքով նախատեսվում է, որ 5 տարին 1 անգամ պետք է այս օրենքում նախատեսվեն փոփոխություններ։ Դեպի վերև թե ներքև, սա երկրորդ քննարկման հարցն է։ Եվ նույն 5 տարի առաջ այս օրենքի մեջ փոփոխություն կատարելու հեղինակը նաև ես եմ եղել, նաև կառավարության հետ այն ժամանակ համատեղ քննարկվել է եւ համապատասխան փոփոխություն է առաջարկվել։ Հիշեցնեմ, որ այն ժամանակ գործող շեմը եղել է դրամով ավանդների մասով, ուրեմն 5 միլիոն դրամ, որը դարձել է 10 միլիոն այն ժամանակ, իսկ ուրեմն արտարժույթով ավանդների մասով եղել է 2.5 միլիոն, դարձել է 5 միլիոն։ Այսինքն այսօր միջև այս օրենքը գործում է դրամական ավանդների մասով 10 միլիոն երաշխավորելու մասին շեմը, ուրեմն արտարժույթով 5 միլիոնը։ Մենք առաջարկում ենք, որպեսզի այդ 10 միլիոնը դրամական ավանդների դառնա 16 միլիոն եւ 5 միլիոն արտարժույթով շեմը դառնա 7 միլիոն դրամ։ Այս օրենքի նախագիծը ես մեկ անգամ ուրեմն առաջարկել էի, կարծեմ անցյալ տարվա ուրեմն ամռան ամիսներին կամ սեպտեմբերին պայմանավորվել էին կենտրոնական բանկի մեր ներկայացուցիչների հետ, որ որոշակի վերլուծություններ կլինեն, որոշակի քննարկումներ կունենանք համատեղ, նոր մենք կներկայացնենք եւ այդ 5 տարին կլրանա։ Առաջացնելով ասեմ, որ ամենակարևոր դրույթներից մեկը, որ դու գիտեք, որ գործում է համապատասխան հիմնադրամ, որպեսզի այդ ավանդների հատուցումը երաշխավորվի եւ գործող փոփոխությամբ որևէ փոփոխություն այդ հիմնադրամի կողմից լրացուցիչ բանկերի կողմից մուտքեր անել հիմնադրամին չի նախատեսվում։ Այսինքն ոնց որ եղել է ուրեմն ավանդների չափականակի 0.2%-ը երամսյակի տարեկան, այնպես էլ դա պահպանվում է, այսինքն 0.05%-ն է երամսյակի համար։ Այսինքն այս առումով որևէ լրացուցիչ բեռ բանկերի հետ կապված, այս շեմը բարձրացնելու հետ կապված չի նախատեսվում։ Սա շատ կարևոր է, այսինքն որևէ բեռ բանկերի համար չի նախատեսվում համապատասխան հիմնադրամի համար։ Երկրորդը, որոշակի ուրեմն միտումներ անցած 5 տարվա ընթացքում վերլուծություններ կան այս առումով։ Առաջինը դա այն է, որ անցած 5 տարիների ընթացքում, օրինակ մի 2-3 ցուցանիշ ներկայացնեմ, ուրեմն թվականակի առումով ավանդատուների թվականակի թիվը ինքը իջել է ընդհանուր բանկային ավանդատուների թվականակի մեջ, այսինքն այս պահին ասեմ, որ խոսքը գնում է ավանդների միավորների մասին, որտեղ կարող է մի մարդ մի քանի բանկերում մի քանի ավանդ ունենա, ուրեմն եթե մենք ունեցել ենք նախկինում համախառ ներքին արդյունքի մեջ ասենք 5.4, դա իջել է 4.95, այսինքն անցած տարիների ընթացքում որոշակի իջեցում է գնացել, այսինքն տեղ կա որ աճել։ Երկրորդը պետք է ասեմ, որ ուրեմն այսպես ներկայացնենք, որ չնայած այն բանին, որ ավանդային միավորների մոտավորապես 98%-ը երաշխավորվում է, բայց թվականակով, ներողություն, թվականակով 98%-ը, բայց ծավալային առումով դա ընդամենը 41.5%-ն է, այսինքն է մնացած մոտ 60%-ը, մի քիչ քիչը, խոշոր ավանդատուներն են, որոնք թվականակով շատ քիչ են, բայց ծավալային առումով շատ մեծ են։ Այսպիսի կա նաև համախառ ներքին, մեկ շնչի հաշվով համախառ ներքին արդյունքի մեջ երաշխավորված ավանդների շեմը, որ նույնպես իջել է, այսինքն այս մի քանի ցուցանիշները մեզ ցույց են տալիս, որ հիմա արդեն ժամանակն է, որպեսզի մենք դեպի վերև դա կարողանանք բարձրացնել։ Ասեմ, որ եվրոպական, արևելաեվրոպական երկրներում, Բուլղարիա, Սլովենիա, մի շարք երկրներում տատանվում է 60-ից 70%-ի սահմաններում, մեր մոտ ես ասեցի, որ 41.5%-ն է այդ հատուցման շեմը ընդհանուր ուրեմն ծավալի մեջ, եւ ես կարծում եմ այս շեմի բարձրացման հետևանքով կամ արդյունքում մենք առնվազն 3-4% տակը բարձրանա, այսինքն մոտիկանա 45%-ի։ Սա մեկ անգամ եւս փաստում է, որ սրանով մենք փոքր եւ միջին ավանդատուների հատուցումը հիմնականում երաշխավորում ենք, խոշոր ավանդատուների ռիսկերը բնականաբար մնում է ընդհանուր իրենց ռիսկերի վրա։ Նու եթե մի երկու վիճակագրական թիվել ասեմ, պետք է հասկանաք, որ չնայած նրան, որ մեր երկրում նաև վերջի փուլում այս համավարակի հետ կապված խնդիրներ կան, նաև սա բավականին արդիական եմ համարում այս մասով, որը նաև կենտրոնական բանկը կիսում է այս մոտեցումը, համապատասխան տեղեկանք հաստատ թղթով, ես կարծեմ կցել եմ դա վերջում
հանձնաժողովում քննարկման ժամանակ մենք կցեցինք, այնուամենայնիվ տեսեք ինչ չէ, 3-6 տրիլիոնից ավել մենք ունենք ավանդ, 3-6 տրիլիոն, այն ժամանակ, երբ որ հիմա մեր նախատեսումը 64 թե 6.5 տրիլիոն է, մինուս 2%-ը հաշվի առնելով, սա մեծ թիվ է, եւ պետք է ասեմ, ներողություն, դա վարկերն է, 3 տրիլիոնի կարգի մենք ավանդներ ունենք, ես վարկեր ավանդների հետ համադրությունը, եւ թվականակով պետք է ասեմ, որ առնվազն 1 միլիոնից ավելի ավանդատուներ ունենք, կամ ավանդային միավորներ ունենք, 1 միլիոնից ավելի, նու ընդեղ կա ժամկետային ավանդեր, իսկ համամասնությունները սենց հա, մոտավորապես կեսը արտարժույթով է, կեսը դրամական է, ծավալային առումով, սա է հիմնականում, եթե հարցեր կլենք խնդրեմ, համարում եմ, որ սա շատ արդիական է, շատ այժմիական է, հաշվի առնելով, որ ֆինանսական համակարգի նկատմամբ կայունության ապահովման հետ կապված ավանդները պետք է աշխատեն և մնան իրանց տեղում։